որ իբրև թե բանակցություններ եւ այլն, դրանք հեքիաթներ են, դրանք սուտ են, դրանք չեն կարող տեղի ունենալ, որտեղ պրոցեսները այդպես չեն գնում։ Ինչ վերաբերվում է քաղհասարակության այնտեղ գտնվելուն, Հայաստանի Հանրապետության այդ հանդիպմանը Բաքվում, նախ եկեք հասկանանք, արդյոք եղել է այդ ցանկությունը իրականում տեսակցելու պատանդառված եւ գերեվարված մեր հայրենակիցներին, եւ նույնիսկ եթե եղել է եւ իրենց թույլ չեն տվել, բայց կարծում եմ, որ պիտի աշխարհում ինչքան կոչված կուլտուրական ահա, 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 ապա այդ պարագայում պետք է իրենք անպայման տակը վտանգ տեսնեին, ոտքի կանգնեցնեին այսօր արևմտյան կազմակերպություններից ֆինանսավորվող իրենց գրպանի իրավապաշտպաններին, որոնք ի դեպ այսօրվա լսումներին հարկ չեն էլ համարել գտնվեն, որտեվ պակաս իրավիճակ էլ ներքին, հա, քաղաքական դաշտում չի Հայաստանի Հանրապետության բռնաճնշումների առումով, եւ այստեղ գլխավոր վտանգը այն է, որ նույնիսկ եթե իրենք այնքան մեծ ցանկություն են ունեցել եւ իրենց այդ ցանկությունը չի կատարվել, պետք է ուղղակի մի հետեւություն անել, որտեվ որ մեր հայրենակիցները իրականում շատ ծանր վիճակում են այնտեղ, որովհետեւ քիչ թե շատ, հա, նորմալ իրավապաշտպանները ամեն դեպքում բարձրաձայնում են, ահազանգում են դրա մասին, ամենօրյա ռեժիմով ասում են, որ այնտեղ մեր հայրենակիցները բացի այն, որ ստորացումների են ենթարկվում, ենթարկվում են նաև ֆիզիկական բռնաճնշումների եւ կտանքների։ Այսինքն, այս առումով եւս հիմա իշխանությունները անհանգստանալու հարց ունեին, արդյոք այդ երկիրը պատրաստ է այսօր խաղաղության գնալ Հայաստանի հետ։ Եւ մյուս կողմից, որը ոչ պակաս կարեւոր է, մենք սկսել ենք կարծես թե մոռանալ, որ 2023 թվականի պատերազմական գործողությունների արդյունքում Արցախի Հանրապետությունում, բացի այն, որ մենք ունեցանք հարյուրավոր, հա, զոհեր, ինչպես նաև պայթյունից, բենզինի պայթի պայթյունից ունեցանք էլի հարյուրավոր զոհեր, ունենք նաև անհայտ կորածներ։ Եւ այդ անհայտ կորածները եւ պատերազմական գործողությունների արդյունքում են, եւ պայթյունի, բենզինի պայթյունից հետո նաև կան անհայտ կորածներ։ Եւ բազմիցս ծնողները, ընտանիքները, մենք մեր հնարավոր խողովակներով դիմել ենք նմանատիպ կառույցների, անունը քաղհասարակություն կլինի, ԱԱԾ կլինի, քննչական կոմիտե կլինի։ Գիտեք, տպավորություն է, որ իրենք ամեն կերպ ուզում են նաև մոռացության տալ այդ հարցը, որտեվ ծնողների ուղերձը նաև իրենց է հասած եղել այս քաղհասարակության ներկայացուցիչներին, որ Բաքվում լինելու պարագայում, ադրբեջանցիների հետ հանդիպում ունենալու պարագայում խնդրել են բարձրաձայնել իրենց խնդրանքը եւ պահանջը, որ որոնողական աշխատանքներ տարվեն նաև իրենց ընտանիքի անդամներին հայտնաբերելու ուղղությամբ։ Այսինքն, բա սա էլ է, չէ՞, հումանիտար հարց։ Խաղաղության գնացող երկրի հասարակության անդամները գնացել էին հանդիպման։ Սա էլ է խաղաղության օրակարգի առաջ ինչ որ հումանիտար խնդիր, որը պետք էր լուծվեր։ Այդ անձանցից մեկը նշում էր, որ մենք արցախահայերի Արցախ վերադառնալու հարց չենք բարձրաձայնել, որովհետև կարող է ադրբեջանական կողմն էլ ասել, այդ դեպքում պետք է ադրբեջանցիները վերադառնան։ Իրենք ստում են։ Բնակեցվեն Հայաստանում։ Նույն հարթության վրա այս երկու հարցը դնելը որքանով է ճիշտ, սա ադրբեջանական քարոզչությունը չի։ Գիտեք, ոչ, սա ընդամենը սուտ է, որովհետև նույնիսկ այսօր ադրբեջանական քարոզչության մեջ նման բան չես հայտնի հանդիպի ուղղակի, որովհետև տեսեք, օգոստոսի 8-ին Նիկոլը եւ իր թիմակիցները իրենց յուրայիններով ինչ որ հաղթանակի մասին էին, հաղթանակ էին նշում, չէ, արդեն իրենց, ըստ իրենց հաստատվել էր խաղաղության օրակարգը եւ այսպես շռնդալից հաղթանակ էին գրանցել։ Հաջորդ օրը արդեն Արևմտյան Ադրբեջանի, հա, այդ եզրույթը, որ ունեն այսօր Ադրբեջանում եւ Թուրքիայում, ղեկավարը հայտարարեց, որ որևէ կերպ այդ պայմանավորվածությունը օգոստոսի 8-ի որևէ կերպ չի խանգարում իրենց պայմանավորվածությունների իրականացմանը, այն է վերադառնալ Արևմտյան Ադրբեջան։ Եւ դա կա իրենց օրակարգում, եւ ըստ այդ օրակարգի եւ իրենց նախագահի թույլտվության, կոչի իրենք գալու են ոչ թե տանկերով, այլ մեքենաներով։ Ինչ կապ ունի այստեղ արցախցիների պահանջը։ Այդ պահին կար արցախցիների որևէ պահանջ կամ թեկուզ Վաշինգտոնում հնչել էր? Ոչ, այսինքն անկախ բոլոր ցանկություններից, նպատակներից Հայաստանի հայաստանյան հատվածի եւ արցախյան Արցախի ժողովրդի, միևնույն է իրենց օրակարգում կա, որ իրենք պիտի գան, ինչպես իրենք են բնութագրում այդ արևմտյան Հայաստանը, թե Ադրբեջանը, թե տարածքներով, թե բնակչության թվով, շատ լավ բոլորս գիտենք որ հատվածին է վերաբերում եւ շատ լավ գիտենք քանի 100,000 մարդու մասին է խոսքը, որ իրենք պատրաստվում են գալ իբրև թե արմի, եւ դա որևէ կերպ կապ չունի։ Դա զուգահեռները դրա տանում են միայն Ալենը եւ տանում են ԿՊ-ական ինչ-որ ուսապարկեր։ Ես այլ որևէ տեղ, նույնիսկ ասում ադրբեջանական եւ Թուրքիայի կողմից նման մեկնաբանություններ չեմ տեսել։ Եվ տիկին Հակոբյան, մեկ հարց էլ, տեսեք, սեպտեմբերի 3-ին, երբ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գրասենյակը հանեցին Բաքվից, դրանից հետո դուք որ շփվում եք նախկին նախագահների ընտանիքի անդամների հետ, Դավիթ Բաբայանի, Դավիթ Իշխանյանի, իրենց ընտանիքի անդամների հետ եթե կապ ունեք, ինչպես են կարողանում կապը պահել Բաքվում գտնվող այդ անձանց հետ։ Առհասարակ ստացվում է կապ։ Կարմիր խաչը բավականին այսպես մխիթարիչ էր իր լինելը այնտեղ, որովհետև այն անհրաժեշտ իրերը ուղարկում էին, այդ հնարավորություն ունեին Կարմիր խաչի միջոցով, իսկ Կարմիր խաչը արդեն դուրս բերելուց հետո այդ առումով շատ ծանր իրավիճակում են հայտնվել, իսկ երկրորդ խնդիրը նրանում է, որ իհարկե էլի ժամանակ առ ժամանակ հնարավորություն տրվում է խոսելու, իհարկե շատ ավելի ուշ-ուշ, քան Կարմիր խաչի օրոք էր, եւ ընտանիքները չգիտեն դա ինչ կապ է, դա ինչ հնարավորություններով է, որովհետեւ այնտեղ սահմանափակված են մեր հայրենակիցները եւ իրենք չեն կարող խոսել ամեն ինչի մասին ու խոսել ամեն ինչ։ Իրենք ուղղակի ստանդարտ հարցերը՝ ինչպես եք, մենք լավ ենք, այսինքն իրենց նույնիսկ այդ հարցում է սահմանափակված, իրենք չեն կարող իրական իրենց որպիսության մասին ասել եւ անհայտ է նաեւ հարազատների համար, թե դա ինչ կապի միջոցով են իրենք առնչվում։ Տիկին Հակոբյան, Արման Թաթոյան այսօր իր ասուլիսի ժամանակ խորհուրդ տվեց նախկին նախագահներին, որպեսզի դուրս գան ընտրապայքարից, քանի որ Փաշինյանը վամպիրի նման սնվում է այս նախկինների թեմայից։ Ձեր արձագանքն եմ ուզում։ Գիտեք, ես Փաշինյանի նախ չեմ մեկնաբանում, յուրաքանչյուրը իր այդպես կարծիքը ունի կամ իր դիտարկումները ունի, ես ընդամենը մի բան գիտեմ, որ կեղծ են բոլոր այն օրակարգերը, որոնք հայտարարում են, որ ընդդիմությունը, ցանկացած ընդդիմություն, ուզում է դա դիտարկեն որպես նախկին նախագահների աջակիցներ կամ ցանկացած ընդդիմություն, եթե պիտի գործի առանձին-առանձին, մենք շատ լավ տեսանք, օրինակ, դրա իհարկե համեմատելու չի, այ ինքնակառավարման մարմինների ընտրությունը համապետականի հետ, բայց ամեն դեպքում փոքրիկ նշույլը դրա տեսանք, ինչ տեղի ունեցավ, օրինակ, Վաղարշապատում, կամ ինչպես հետոն եղավ Գյումրիում, կամ թեկուզ ընթացքը, եթե շատերին թվում էր, որ Գյումրիում հաղթել էին, իրականում հենց դա այնպես չէր, որ դա կոնկրետ ընտրություններով հաղթանակ էր, այսինքն, երբ որ ընդդիմությունը հայտարարում է, որ ավելի ճիշտ է անջատ-անջատ գործելը եւ անպայման այդ դեպքում կհաղթեն, ես ձեզ ասեմ, հա, ես վստահ եմ, պայքարը գնում է երկրորդ տեղի համար։ Այսինքն նման մտքեր արտահայտողները, կոնկրետ խոսքս Արման Թաթոյանի մասին չէ, որտեղ ես ի սկզբանե ասացի իրեն չեմ մեկնաբանում։ Խոսքս բոլոր այն մարդկանց մասին է, ովքեր ասում են, որ ընդդիմությունը պետք է յուրաքանչյուրը իր ծրագրով առանձին-առանձին գնա։ Ոչ, այդ պարագայում շատ ակնհայտ է, որ այդ ուժը նպատակ չունի, որտեղ հետո երբ որ իրենց ծրագրերից նշույլներ ես տեսնում կամ հասկանում, տեսնում ես, որ այստեղ նպատակ չկա Նիկոլ Փաշինյանը հեռացնելու, այստեղ կա ընդամենը պայքար երկրորդ տեղով մտնելու խորհրդարան, օրինակ։ Իսկ դա ինձ համար կամ իմ նման մտածող մարդկանց համար երբեք չի կարող լինել այն խելամիտ ուղղությունը, որով այսօր պիտի գնան ընդդիմադիր ուժերը։ Պետք է լինել միասնական միայն։ Շնորհակալ եմ։